FS-ի հավելվածով ճամփորդության ապահովագրություն գնելու քայլերը։ FS Insurance հավելվածի գլխավոր էջում «Գնել օնլայն» բաժնից ընտրեք FS Travel։ Այստեղ կտեսնեք ձեր նախալրացված տվյալները։ Եթե հավելվածը ներբեռնելուց հետո փոխել եք անձնագիրը, պարզապես սեղմեք «Թարմացնել» կոճակը, որպեսզի տվյալները թարմացվեն։ Եթե ճամփորդում եք ոչ միայնակ, ներքևում գտնվող «Ավելացնել նոր ճանապարհորդ» բաժնում լրացրեք նաև մյուս ճանապարհորդի տվյալները։ Վերջում մի մոռացեք սեղմել «Պահպանել», որպեսզի հաջորդ անգամ խնայեք ժամանակ։ Գնի հաշվարկ բաժնում ընտրեք երկիրը։ Եթե դեռ չգիտեք ուղևորության հստակ ամսաթվերը, կարող եք ընտրել առաջարկվող փաթեթներից մեկը կամ նշել ձեր ճամփորդության ամսաթվերը։ Այնուհետև ընտրեք ճամփորդական ծրագիրը և ցանկալի հավելյալ ծածկույթը։ Սեղմեք «Համաձայն եմ պայմաններին» կոճակը։ Հաջորդ քայլում ընտրեք գումարի ելքագրման հաշիվը և սեղմեք «Վճարել»։ Վճարումը հաջողությամբ ավարտելուց հետո պայմանագիրը կուղարկվի ձեր էլեկտրոնային հասցեին։ Այն կարող եք գտնել նաև հավելվածում, ինչպես նաև ավելացնել ձեր էլեկտրոնային դրամապանակում։ Իսկ արտերկրում անհրաժեշտության դեպքում կարող եք հավելվածի միջոցով արագ կապ հաստատել Travel Assistance ծառայության բժիշկ-փորձագետների հետ, ովքեր 24/7, այդ թվում հայալեզու, պատրաստ են աջակցել և ուղղորդել ձեզ։ FS Travel, ձեր արկածների ընկերը։